Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Առջևում ապրիլի 24-ն է, հայոց ցեղասպանության 111-րդ տարելիցը։ Ուղիղ 111 տարի առաջ հայ ժողովուրդը մորթվեց սեփական հայրենիքում։ Եվ այսօր նոր ցեղասպանության վտանգ կա։ Հայաստանը այս անգամ այլ ճանապարհով են ցանկանում ցեղասպանության ենթարկել եւ հայ ժողովրդին ստիպել հեռանալ սեփական հայրենիքից։ Հայաստանի տնտեսության անկմամբ բնականաբար լինելու է հայերի արտահոսք, լինելու է արտահոսք սեփական հայրենիքից, սեփական գյուղերից, սա ճանապարհը բացելու ադրբեջանցիների համար։ Բայց այս անգամ Բաքուն ավելի լայն ճակատով է գործում։ Նաև որոշակի դաշնակիցներ ունի ցավոք սրտի նաև Հայաստանում։ Հայ առաքելական Սուրբ եկեղեցու նկատմամբ ոտնձգությունները շարունակվում են, ավելին ծրագրվում է բարեփոխել հայ առաքելական Սուրբ եկեղեցին հայերի 1724 աննակրոնը եւ հավատը դնելով կասկածի տակ։ Բաքուն իր աշխարհի հայտարարում է, թե հայերը չունեն մշակույթ եւ այն մշակութային արժեքները, որոնք կան Արցախում եւ Հայաստանի Հանրապետության մյուս վայրերում, դրանք եթե ոչ ադրբեջանական, ապա նվազագույնը աղվանական մշակույթի արդյունք են։ Բաքվի քարոզիչները առասարակ կասկածի տակ են դնում հայերի իբրև ինքնուրույն ազգ լինելու հարցերը։ Բաքուն չի ճանաչում Հայաստանի Հանրապետության սահմանները, ամեն օր նոր տարածքներ կլանելով մեր հայրենիքից։ Հիշեցնեմ, դա այն սահմաններն են, որով Հայաստանը հեռավոր 1992 թվականին դարձավ Միավորված ազգերի կազմակերպության լիիրավ անդամ։ Սա ոչ այլ ինչ է կան ցեղասպանության նոր դրսևորում, որը հանգեցնելու է նրան, որ հայերը լքելու են հայրենիքը, հրաժարվելով պետությունից, պետականությունից եւ հավատից։